Հատուց 25 անունդուր 29,000, 33,000, 43,000 դրամով Դուք դիտում եք գլխավոր թեման, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Թուրքիան հայ-թուրքական կարգավորման գործընթացում կրկին նախապայման է առաջ քաշում, այս անգամ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցը։ Նախագահ Էրդողանը երեկ Անկարայում ընդունել է Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովին, նրա հետ իթիվս այլ հարցերի քննարկել Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Էրդողանը նշել է, որ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացի համար կարևոր է Զանգեզուրի միջանցքի արագ բացումը և Ադրբեջանի հետ համապարփակ խաղաղ համաձայնագրի շուտափույթ իրականացումը։ Զանգեզուրի միջանցքը երեկ նաև արտգործնախարար Հաքան Ֆիդանն է հիշել։ Անկարայում Բայրամովի հետ հանդիպումից հետո կայացած ասուլիսում Ֆիդանն ասել է, թե տարածաշրջանային անդորի և կայունության տանող ճանապարհն անցնում է համապարփակ խաղաղության պայմանագիր ստորագրելու միջով։ Դրա համար էլ Զանգեզուրի կապուղու բացումը մեծ կարևորություն ունի։ Սա տարածաշրջանի բոլոր երկրների օգտին մի զարգացում է լինելու։ Թուրք արտգործնախարարը հայտարարել է, թե Թուրքիայի և Հայաստանի հարաբերությունների սառեցման պատճառը Ադրբեջանի տարածքների հայկական օկուպացիան էր։ Այժմ այն փաստորեն ավարտվել է, սակայն կան մի շարք այլ հարցեր, որոնք հարկավոր է վերջնականապես լուծել։ Խոսքը մասնավորաբար վերաբերում է սահմաններին և կրակի դադարեցմանը։ Մենք ուշիուշով հետևում ենք իրավիճակին և կարող եմ ասել, որ հակված ենք Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորմանը։ Դրան սակայն պետք է նախորդի կողմերի միջև համապատասխան համաձայնագրերի ստորագրումը։ Մեր ցանկությունն է օր առաջ սկսել տնտեսական և կայուն զարգացման գործընթացը, հայտարարել է Ֆիդանը, հիշեցնելով Անկարայի և Երևանի միջև նախորդ տարի մեկնարկած բանակցությունների, ինչպես նաև Հայաստանի վարչապետ Փաշինյանի Անկարա կատարած այցի մասին։ Բայրամովն էլ հայտարարել է, թե հետ կոնֆլիկտային ժամանակաշրջանում Ադրբեջանի և Թուրքիայի դիրքորոշումները հիմնվում են միջազգային իրավունքի նորմերի և սկզբունքների վրա։ Ադրբեջանի կողմից առաջարկված խաղաղ պայմանագրի ստորագրումը Հայաստանի հետ, որը հիմնված կլինի երկրների ինքնիշխանության և սահմանների անձեռնմխելիության սկզբունքների վրա, կարևոր նշանակություն ունի, նշել է Բայրամովը։ Դրա հետ մեկտեղ ըստ նրա Հայաստանի քաղաքականությունը լրջորեն խոչընդոտում է տարածաշրջանում կայունության հաստատմանը։ Ըստ Բայրամովի, Հայաստանը շարունակում է իր զինված ուժերի ստորաբաժանումները պահել Ադրբեջանի տարածքում, խոչընդոտում է Զանգեզուրի միջանցքի բացմանը, Ղարաբաղում ապրող հայերի իրավունքների պաշտպանության պատրվակով շարունակում է միջամտել Ադրբեջանի ներքին գործերին, ինչպես նաև խոչընդոտներ է հարուցում այդ մարդկանց ադրբեջանական պետության կազմ վերաինտեգրմանը, և դա տարածաշրջանում խաղաղության և կայունության համար լուրջ սպառնալիք է հանդիսանում, ասել է Ջեյհուն Բայրամովը։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ներկա գործընթացը մեկնարկել է 2021 թվականի վերջին։ Կողմերն ի սկզբանե հայտարարել էին հարաբերություններն առանց նախապայմանների կարգավորելու մտադրության մասին։ Մինչև գործընթացի մեկնարկը 2021 թվականի նոյեմբերին արտգործնախարար Արարատ Միրզոյանը ֆրանսիական Le Figaro օրաթերթին տված հարցազրույցում հայտարարել էր, թե Անկարան նոր պայմաններ է առաջադրում, դրանց թվում միջանցքն է, որը չի կարող քննարկման առարկա լինել։ Մենք մշտապես հայտարարել ենք, որ պատրաստ ենք կարգավորել մեր հարաբերություններն առանց նախապայմանների, չնայած Արցախի դեմ պատերազմի ընթացքում Թուրքիայի կողմից Ադրբեջանին ցուցաբերված հսկայական աջակցությունը, ինչպես քաղաքական առումով, այնպես էլ սպառազինության, մատակարարմամբ և հազարավոր օտարերկրյա վարձկանների տեղակայմամբ, ասել էր նախարարը։ Մենք դրական ազդակներ ենք ստացել Թուրքիայի կողմից երկխոսությունը վերաբացելու ուղղությամբ, բայց այն խրթին է մնում։ Անկարան նոր պայմաններ է առաջադրում, դրանց թվում Ադրբեջանը և Նախիջևանը կապող միջանցքն է, դա բացարձակապես չի կարող քննարկման առարկա լինել։ Պետությունները պետք է տարածում թույլ տան, պահպանելով սեփական տարածքի նկատմամբ ինքնիշխանությունը։ Տարածաշրջանի հաղորդակցության բոլոր ուղիները պետք է վերաբացվեն, հավելել էր Միրզոյանը։ Հայաստանի և Թուրքիայի հատուկ ներկայացուցիչներ Ռուբեն Ռուբինյանի և Սերդար Քլչի առաջին հանդիպումը կայացել էր 2022 թվականի հունվարի 14-ին Մոսկվայում։
Շուրջ 2 ժամ շարունակված բանակցություններից հետո Հայաստանի եւ Թուրքիայի արտգործնախարարները բառացի միևնույն տեքստը տարածեցին։ Կառուցողական մտնոլորտում կայացած առաջին հանդիպման ընթացքում հատուկ ներկայացուցիչներն իրենց նախնական մտքերն են փոխանակել Հայաստանի եւ Թուրքիայի միջև երկխոսության միջոցով կարգավորման գործընթացի վերաբերյալ։ Կողմերը համաձայնել են շարունակել լիարժեք կարգավորման ուղված բանակցությունները առանց նախապայմանների, ասվում էր կողմերի հայտարարություններում։ Առաջին հանդիպումից հետո բանագնացները եւս 3 հանդիպում էին անցկացրել Վիեննայում։ Մեկ տարի առաջ հուլիսի 1-ին Վիեննայում 4-րդ եւ առայժմ վերջին հանդիպումից հետո հայտարարվեց, թե Հայաստանը եւ Թուրքիան պայմանավորվել են բացել ցամաքային սահմանը երրորդ երկրների քաղաքացիների համար ամենասեղմ ժամկետներում, նաեւ մեկնարկել Հայաստան-Թուրքիա ուղիղ օթային բեռնափոխադրումները։ Ցամաքային սահմանը երրորդ երկրների քաղաքացիների համար մինչև օրս փակ է։ Այս տարվա հունիսի 28-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց էր ունեցել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի հետ։ Փաշինյանը շնորհավորել էր Թուրքիայի նախագահին Կուրբան Բայրամի արթիվ, իսկ Էրդողանը շնորհավորել էր վարչապետին Վարդավառի Հիսուս Քրիստոսի պայծառակերպության տոնի արթիվ։ Ղեկավարները քննարկել էին երկրների միջև երկկողմ հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Այս համատեքստում քննարկվել էր դիվանագիտական անձնագրեր ունեցողների եւ երրորդ երկրների քաղաքացիների համար ցամաքային սահմանի բացման մասին պայմանավորվածության կատարման ընթացքը։ Հայաստանի վարչապետի եւ Թուրքիայի նախագահի առաջին շփումը կայացել էր անցած տարվա հուլիսի 11-ին։ Ղեկավարները կրկին շնորհավորել էին իրար տոների կապակցությամբ, ընդգծել էին երկրների միջև հարաբերությունների կարգավորման երկկողմ գործընթացի կարևորությունը, ինչը կնպաստի նաեւ տարածաշրջանում խաղաղության եւ կայունության ամրապնդմանը։ Արդեն անցած տարվա հոկտեմբերի 6-ին Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակում եւս Փաշինյանն ու Էրդողանը հանդիպել էին։ Քննարկել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացն ու այդ ուղղությամբ հետագա հնարավոր քայլերը։ Շեշտվել էր երկու երկրների հատուկ ներկայացուցիչների քննարկումների արդյունքում ձեռք բերված պայմանավորվածությունների շուտափույտ իրականացման անհրաժեշտությունը։ Խոսքը երրորդ երկրների քաղաքացիների համար ցամաքային սահմանի բացման, Հայաստան-Թուրքիա ուղիղ օթային բեռնափոխադրումների իրականացման մասին էր։ Հանդիպումից մեկ օր անց, պատասխանելով ազատության հարցին, Էրդողանը հայտարարել էր, թե հենց Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիր ստորագրվի հայ-թուրքական հարաբերությունների հարցը կլուծվի։ Փետրվարին Հայաստանը մարդասիրական օգնություն եւ փրկարարներ ուղարկեց երկրաշարժից տուժած Թուրքիային։ Հայաստանը փետրվարի 6-ին երկրաշարժերից հետո փրկարարների խումբ ուղարկեց Թուրքիա որոնողափրկարարական աշխատանքներին մասնակցելու համար։ Նաև մարդասիրական օգնության երկու խմբականակ ուղարկեց Թուրքիա։ Բեռնատարները 30 տարվա մեջ առաջին անգամ հատեցին ցամաքային սահմանը Մարգարայի կամրջով։ Այնուհետև հայ փրկարարները նույն ճանապարհով վերադարձան հայրենիք։ Թուրքիայում երկրաշարժից հետո այս տարվա փետրվարի 7-ին Նիկոլ Փաշինյանը զանգահարել էր նախագահ Էրդողանին ցավակցություն ու զորակցություն հայտնել, օգնություն խոստացել։ Էրդողանը Փաշինյանին շնորհակալություն էր հայտնել զորակցության համար եւ նշել, որ Թուրքիայի կառավարությունը բարձր է գնահատում Հայաստանի աջակցությունը, կարևորելով այդ քայլը նաեւ երկու երկրների միջև հետագա երկխոսության խորացման տեսանկյունից։ Բացի այդ, Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը փետրվարի 15-ին այցելեց Թուրքիա։ Մևլութ Չավուշօղլուի հետ բանակցություններից հետո կողմերը հայտարարեցին երկխոսության եւ սահմանների բացման գործընթացն արագացնելու մասին։ Համատեղ ճեպազրույցում խոսվեց նաեւ Անիի կամրջի վերականգնման եւ սահմանային ենթակառուցվածքների մասին։ Դա Միրզոյանի առաջին այցը չէր Թուրքիա։ 2022 թվականի մարտի 12-ին Անտալիայի դիվանագիտական ֆորումի շրջանակում կայացել էր Հայաստանի ու Թուրքիայի արտգործնախարարների հանդիպումը, ըստ Չավուշօղլուի, արդյունավետ եւ դրական ընթացքով։ Ես կարծում եմ, որ հրավերը բավականին դրական ու ղերծ է եւ անհրաժեշտ եմ համարել նույն դրական կերպով արձագանքել այդ ուղերձը։ Իրավեց պոզիտիվ օլարակ ես կաբուլ եթիկ այն շեքիլդը ես դե անի որը ջերմեսի պոզիտիվ օլարակ բակմոս է ասել։ Մեր հանդիպման ընթացքում մենք վերահաստատել ենք երկու կողմի պատրաստակամությունը շարունակել կարգավորման նորմալացման գործընթացը հարաբերությունների հաստատման եւ սահմանների բացման նպատակով առանց որևէ նախապայմանի։ Biz de yine tekrar olarak dedik ki koşulsuz
şeyler ikili ilişkiler normalleştirmeye için bir süreci koşulsuz olarak devam edeceğiz. Եվ մեր երկու ներկայացուցիչները աշխատում են այդ ուղությամբ, հուսով եմ, որ մոտ ապագայում դրական արդյունքներ կտեսնենք։ Իքի թեմսիջիլիմերիս բու դորուխուդը շեի չաբլար գյոստերյոր, չալիշիոր բու դորուխուդը։ Ուրախ եմ տեսնել, որ տարածաշրջանի բոլոր ժողովուրդները, բոլոր պետությունները փորձում են կառուցել խաղաղություն եւ կայունություն մեր տարածաշրջանում։ Biz de şey çok iyi görüyoruz iki tarafı bu doğrultusunda çabalar gösteriyor. Համենայն դեպքում Հայաստանի կողմից այդ պատրաստակամություն ունենալ խաղաղ եւ կայուն տարածաշրջան կա։ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման բանակցություններում Թուրքիայի հատուկ ներկայացուցիչ Սերդար Քլիչն այս փետրվարին հարցազրույց էր տվել Արմենպրեսին, նշել թե Հայաստանն ու Թուրքիան համաձայնություն են ձեռք բերել նոր թափ հաղորդել հայ-թուրքական սահմանը երրորդ երկրների քաղաքացիների համար բացելու աշխատանքներին։ Ցավը վիճտը թեթվացնելու համար կարևոր է տարածաշրջանային երկրների զորակցությունը։ Ինչպես տարածաշրջանի մյուս երկրները, Հայաստանը եւս այս անգամ ցավալի պայն Թուրքիայի ժողովրդի կողքին կանգնելու ջանքեր է գործադրել։ Ուղարկել է որոնողական ջոկատներ մարդասիրական օգնություն։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Հայաստանի ժողովրդի ցավակցությունը փոխանցելու համար եկավ Անկարա եւ հանդիպեց մեր արտաքին գերատեսչության ղեկավարների հետ։ Այս ամենը ներկա փուլում կարևոր զարգացումներ են։ Հայաստանի ցուցաբերած այս զորակցությունն իհարկե չենք մոռանալու։ Սա շատ կարևոր է դարձությունը։ Միաժամանակ ցավերը կարողանում են մերձեցնել մարդկանց։ Վստահ եմ, որ վերջին շրջանի ջերմացումը եւ իրականացված քայլերը առաջիկայում իրենց դրական ազդեցությունը կունենան հարաբերությունների կարգավորման գործընթացում։ Ինչ վերաբերում է երրորդ երկրների քաղաքացիների համար սահմանը բացելուն, ապա մեր նախարարն էլ ելույթի ընթացքում նշեց, որ համաձայնություն են ձեռք բերել այս խնդրի շուրջ աշխատանքներին նոր թափ հաղորդելու համար։ Ամեն ինչ կանենք, որ կարճ ժամանակահատվածում արագ կերպով մարգարայի կամուրջը կարողանան գործարկել։ Որքան էլ թուրքական կողմն անցած տարի նշել էր առանց նախապայմանների հարաբերությունները կարգավորելու պատրաստակամության մասին, Թուրքիայի նախագահական ընտրություններում գործող արդարություն եւ զարգացում կուսակցության բազմաթիվ ներկայացուցիչներ քննադատում էին Հայաստանին։ Ավելին, Երևանում Նեմեսիս գործողությանը նվիրված հուշարձանի տեղադրումից հետո Թուրքիան փակեց օթային տարածքը հայկական ինքնաթիռների համար։ Հունիսի սկզբին վարչապետ Փաշինյանն Անկարայում մասնակցեց նախագահ Էրդողանի երկնակալության արարողությանը, կարճատև զրույց ունեցավ Թուրքիայի նախագահի հետ, թե ինչ են զրուցել երկու երկրների ղեկավարները, պաշտոնական աղբյուրները լռում են։ Հունիսի 5-ին ազգային ժողովում արտգործնախարար Արարատ Միրզոյանը հայտարարել էր, թե Թուրքիայի կողմից նախապայմաններ երբևէ չեն առաջադրվել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացի համար։ Թուրքիայի կողմից նախապայմաններ հայ-թուրքական, Հայաստան-Թուրքիա ուրեմն կարգավորման գործընթացի համար չեն առաջադրվել երբևէ։ Երկու կողմերը ձեզ քաչ հայտնի է, որ բազմիցս հայտարել են, ընդգծել են, որ նախապայմաններ չկան եւ նպատակը վերջնական հարաբերությունների կարգավորումն է։ Տարբեր իշխանությունների տարբեր ներկայացուցիչների կողմից, այդ թվում եւ բարձրագույն ներկայացուցիչների կողմից հնչել են տեսակետներ, մեկնաբանություններ հայոց ցեղասպանության ճանաչման, դատապարտման գործընթացը երբևէ այս քննարկումների մաս չի կազմել ցայսօր, եւ չեմ կարծում, թե այսինքն չկա օրակարգում այդպիսի հարց ուղակի։ Այս պահին տեսակապով զրուցելու եմ թուրքագետ Տիրան Լոկմագյոզյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Բարև։ Այս ընթացքում Լաչինի միջանցքի շուրջ կատարվողի մասով Թուրքիան կարծես լուրր էր եւ ագրեսիվ որևէ հայտարարություն չէր անում։ Սա միգուցե նաեւ պայմանավորված էր Ռուսաստանի հետ հարաբերությունների սառեցմամբ։ Լաչինի միջանցքի շուրջ կատարվողը բացահայտ է, որ ադրբեջանա-ռուսական տանդեմի գործողություն է, եւ կարելի է ասել, որ Թուրքիան այս ամենին անմասներ գոնե մինչեւ 3։ 3 Ջեյհուն Բայրամովը մեկնեց Անկարա, հանդիպեց Էրդողանի եւ Ֆիդանի հետ եւ այդտեղ հնչեցին կարևոր հայտարարություններ։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հիմքում խոսվում էր առանց նախապայմանների
բանակցությունների մասին։ Բանակցությունների միջև 4 հանդիպում էր տեղի ունեցել եւ այդ ընթացքում բարձրաձայնվել էր հենց այս խոսույթի մասին, բայց հիմա Թուրքիան կրկին առաջ է բերում նախապայման, այս անգամ Զանգեզուրի միջանցքի բացումը։ Կլինի խաղաղության պայմանագիր, կբացվի Զանգեզուրի միջանցքը, կլինի հայ-թուրքական հարաբերությունների կարգավորում։ Ինչ է սա նշանակում, ինչու է հիմա Թուրքիան նման հայտարարությամբ հանդես գալիս, նոր նախապայման առաջադրում եւ արդյոք հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը գնալով մշուշոտ է դառնում, համեցեք։ Այն, որ ասում են, նախապայման չկա հայ-թուրքական հարաբերությունների մեջ, դա իհարկե սուտ է, բարձրապես սուտ է, մեզ խապում են և մեզ խապում է հենց մեր կառավարությունը, որովհետև նախապայմանները կատարվում են արդեն, այսինքն Թուրքիան չի դնում նախապայմաններ, որովհետև Հայաստանը արդեն այդ բոլոր նախապայմանները, ինչ որ Թուրքիան դրել էր 30 տարի է մեր առաջ, դա արդեն կատարվում է։ Առաջինը Ղարաբաղի Արցախի խնդիրն է, ասեմ, որ հիմնական 3 նախապայման ուներ, մեծ նախապայմաններ, կարևոր նախապայմաններ Թուրքիան, առաջինը Արցախի հանձնումներ Ադրբեջանին, երկրորդ ընդունել սահմանները Թուրքիայի հետ կապված եւ երրորդը հրաժարվել դաշնության պահանջատիրությունից։ Առաջի պայմանը թուրքերը արդեն պատրաստմից հետո, այս վերջի պատրաստմից հետո ընդունում են որպես կատարված արդեն, արդեն իրենք ընդունում են թե Թուրքիան, թե Ադրբեջանը ընդունում են, որ Արցախը արդեն հանձնված է եւ դրանից էլ կարող է կարելի է տեսնել, թե ինչ գործունեություն է ծավալում մեր իշխանությունը այս հարցերում, այսինքն իրենք արդեն պատրաստմի ավարտին գիտեին երևի այն բանավոր համաձայնություններից է, որ Արցախը ամբողջովին հանձնվելու է եւ այսօր մենք այդ վիճակում ենք, այդ տեսնում ենք, այսինքն Հայաստանը Հայաստանը ամբողջովին հանձնեց Արցախը Ադրբեջանին եւ այլևս ընդունում է որպես Ադրբեջանի հողային տարածքի մի մաս եւ Արցախից խոսում է որպես հայ փոքրամասնություն, այսինքն դա կատարվեց, Թուրքիան էլ դա այդպես դիտում է։ Մնացած երկու պայմաններն էլ կամաց-կամաց կատարվում են, մեզ արդեն կամաց-կամաց սովորացնում են այդ ամեն ինչին, սահմանի բացումը երրորդ երկրների համար, դա շատ է դակիր մոդեցումը իհարկե, դա էլ ցույց է տալիս, որ արդեն կամաց-կամաց գնում ենք մենք ամենք այն ամեն ինչին, ինչպես որ նաև մեր վարչապետը մեզ սովորացնում էր կամ համոզում էր, որ Արարատը մենք պետք է մոռանանք, Հայաստանի ամենաբարձր սարը դա Արագածն է, ոչ թե Արարատն է, այո, այդ հիմնական, ինչպես ասեցի, հիմնական պայմանները կատարվում են, սակայն կատարվում է այժմ այն, ինչի մասին ես արդեն 20 տարի եմ բարձրացնում էի, եթե ոչ ավել, ես միշտ ասում էի, որ այո, մեր նախկին ղեկավարները շատ ճիշտ էին անում, երբ անգամ մի գյուղ չէին հանձնում անուն խաղաղության, որովհետև Թուրքի դրամաբանությունը եւ բնավորությունը, մոդեցումը այն է, որ եթե Թուրքին բավարարեցին ինչ որ մի բանում, նա երկրորդ պայմանն է բերելու, հետո երրորդը, հետո չորրորդը, եւ այդ պայմանները անվերջ են լինելու, չեն ավարտվելու, եւ այդպես է եղավ, այն ես արդեն ազանգում էի այն ժամանակ, երբ որ խոսում էր Մեղրիով միջանցք կամ ճանապարհ գալու մասին, ես ասում էի, որ չի կարելի անգամ ճանապարհ տալ, եթե ճանապարհ տալիս ենք, հատուկ պայմաններ, հատուկ պայմանագրով պետք է լինի դա, ոչ թե հենց հենց կես-կես լավություն են մանում եւ տալիս են ճանապարհ, ոչ, եւ ես այն ժամանակ էլ ասում էի, որ եթե Մեղրիով ճանապարհ եք ստակ, հենց այնպես, ուրեմն իրենք ասելու են երկրորդն եմ ուզում, հետո երրորդն եմ ուզում, եւ այդպես էլ կատարվեց, հիմա արդեն Ալիևը խոսում է ամբողջ Զանգեզուրի տարածաշրջանի մասին, եւ դա այն պայմաններում, երբ որ մեր վարչապետը դեռ շատ նոր մեր շաբաթ առաջ հայտարարեց, որ մենք Ադրբեջանին դալու ենք 3 անցագետ, ինչեւ այդ նման բանի մասին խոսք չկար,
անակնկալ միանգամից 3 անցագետ, եթե 3 անցագետ նշանակում է 3 ճանապարհ, իհարկե, իսկ 3 անցագետի Ադրբեջանի կողմից թուրքական կողմում քանի անցագետ է դրվելու, այնտեղ էլ պիտի երևի 3 անցագետ դրվի, այսինքն 3 անցագետ ադրբեջանցիներին, 3 անցագետ թուրքերին պիտի դրվի եւ այլն, եւ ես նորից եմ գտնում, այդ ամեն ինչը գնում է գամած, գամած քայլ առ քայլ, այսինքն պահանջ առ պահանջ գնում է առաջ, եւ իմիջիալոց դա էլ Թուրքիայի պահանջներից մեկն էր, որ մենք մեր համահարաբերությունները կարգի բերենք Ադրբեջանի հետ, միայն դրանից հետո Թուրքիան պատրաստ է մեզ հետ խոսելու եւ դիվանագիտական հարաբերություններ ստեղծելու, այն պայմանն էլ կար, որ մեր նախկին կառավարությունները չէին ընդունում եւ ասում էին, այս երկրի հարաբերությունները այն երկրի հարաբերությունները հետ պիտի կապ չունենա, սակայն այսօր տեսնում ենք, որ մեր առաջ դնում են որպես պայման, հիմա դեք ասեք ինձ, որն է որ նախապայման չէ, որն է որ պայման չէ, այո, Թուրքիայի նախապայմանները եւ նոր պայմանները բոլորն էլ գան եւ ավելանում են եւ բոլորն էլ կատարում են։ Պաստորեն, Թուրքիան այս հայտարարության աջակցեց Ադրբեջանի գործողությունները, բայց մի բան է հայտարարություն անելը, մեկ այլ բան այդ նախապայմանը գործողության մեջ դնելը կամ կիրառելը։ Արդյոք սա չէր արվում օրինակ ներքին լսարանի համար։ Գիտեք, ներքին լսարանի համար նման բաներ այդքան էլ չի ազդում, դրա վրա չի ազդում։ Ներքին լսարանի համար ուրիշ բաներ կան եւ ուրիշ հայտարարություններ կան, օրինակ այն, որ մենք բարդվեցինք այս պատրաստում եւ Թուրքիան Էրդողանը հայտարարեց, որ Թուրքիայի օգնությամբ հաջողացվել են ադրբեջանցիները հաղթական դուրս գալ, այդ է ներքին լսարանի համար, այո, եւ թե ներքին լսարանի համար, թե ադրբեջանի լսարանի համար, ոչ թե ամբողջ աշխարհի համար, ոչ, սա ներքին լսարանի համար, սակայն այսպիսի բաներ ներքին լսարանի համար չեն, ներքին լսարանի այդքան էլ չի հետաքրում, թե Հայաստանը Թուրքիային ինչ հող է տալիս, ինչ ճանապարհ է տալիս, կամ Ադրբեջանի հետ հարցերը ոնց է լուծում եւ այլն։ Հա, վերջում կարող են օգտագործել, սակայն այնուամենայնիվ դա կարող է օգտագործել, ասել, որ ինչպես պատերազմում, ասել, որ մեր շնորհիվ կատարվեց այս ամեն ինչը, մեր շնորհիվ հայերը ծնկի եկան։ Հայաստանը հայտարարել է, որ իր համար տարածքային անձեռնմխելիությունը կարմիր գիծ է։ Թուրքական պետության ղեկավարի կողմից այս հայտարարությունը արդյոք հենց այդ կարմիր գծի մասին չէ։ Եվ հարաբերությունները այս հայտարարությունը արդյոք չի տանում փակուղի հարաբերությունների կարգավորում այս դեպքում։ Նախալավ, եթե հարաբերություն ասեցինք, խոսենք հարաբերությունների մասին։ Այդ ուր են հարաբերությունները, դուք տեսնում եք հարաբերությունը, այսինքն երկու հոգու, Հայաստանից մի հոգի, Թուրքիայից մի հոգի, իրար այդ մեկ-մեկ հանդիպելը ու ինչ-որ բաների մասին խոսելը, դա երկու երկրների միջև հարաբերություն չի։ Երկու երկրների միջև հարաբերությունը, սա դասական է եւ ամբողջ աշխարհում այդպես է, եւ ամբողջ պատմության մեջ, այնպես է, որ երկու երկրները որոշում են իրար այդ դիվանագիտական հարաբերությունները ստեղծել, դիվանագիտական հարաբերությունները իրար հետ բերում են դիվանագետների փոխանակում եւ ներգայացությունների բացում երկու երկրներում, այդ դա դիվանագիտական հարաբերություն, այդ դա հարաբերությունն է։ Կարգավորման գործընթացում սա արդյոք փակուղի չէ։ Կարգավորման գործընթացում փակուղի, այսինքն ես կարգավորման գործընթացը չեմ տեսնում, որ փակուղի լինի, ուր է կարգավորման։ Թուրքիայի հետ մենք կարգավորում չունենք մինչև այսօր, այսինքն ինչ կատարվում է, Ադրբեջանի հետ է կատարվում եւ Թուրքիան էլ, ինչպես դուք ասեցիք, պայման է դնում, գնա հարաբերությունները կարգի բեր Ադրբեջանի հետ, հետո գգաս ինձ հետ հարաբերությունները կկարգավորես, այդ խոսքից էլ, այդ խոսույթից էլ արդեն երևում է, որ մենք կարգավորում չունենք Թուրքիայի հետ, Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ չկա կարգավորում։ Իսկ գալով այն հայտարարության, թե Հայաստանի հողային ամբողջականությունը մեզ համար կարմիր գիծ է, պետք է մեր վարչապետին կամ մեր բանակին, մեր գեներալներին հարցնել, թե լավ, այն տարածքները, որոնք այսօր ձեր ասածով, այսինքն կառավարության ասածով, գրաված է Ադրբեջանի կողմից,
դա մեր հողատարածքը չէ, բա դա գարմիր գծերի մեջ չի մտնում, բա որտեղ է սկսում այդ գարմիր գծերը եւ որտեղ են ավարտում այդ գարմիր գծերը։ Միես 5 տարվա մեջ շարունակ տեսնում են, որ մենք շարունակ տալիս ենք, թե հող ենք տալիս, թե դիրք ենք տալիս, ամեն ինչ տալիս ենք, պայմաններ ենք տալիս, ճանապարհ ենք տալիս, անցագետ ենք տալիս, եւ մենք միայն տալիս ենք։ Բա ո՞ր են գարմիր գծերը, ո՞ր են այս ամեն ինչում։ Կարևոր է հասկանալ նաև, թե ինչով կարող է փոխարինվել այս նախապայմանը, արդյոք հետ կանչ կլինի։ Ինչի հետ կանչ։ Նախապայմանի։ Թուրքիան, եթե նախապայմանը դնում է, Թուրքիան դրանից հետ չի կանգնի։ Այն նախապայմանները, ինչ որ 30 տարի առաջ դրել էին, այսօր էլ իզորու են, ինչպես ասեցին, եւ այդ նոր պայմաններն են մնալու են, հետ կանչ չի լինի։ Անգամ ավելին ասեմ, այս ամեն ինչ, ինչ որ կատարվում է այս օրերին, այս երկու տարիների մեջ, դրանք նույնն են, ինչ որ 100 տարի առաջ թուրքերը մեր արջեր տնում էին, նույն պայմանները, նույն խոսույթը։ Այս ամեն ինչից տեսնում եք, որ Թուրքիան իր պետական քաղաքականությունն ունի, իր պետական ռազմավարությունն ունի, որը կառավարությունների հետ ոչ մի կապ չունի, որը դե Թուրքիան ունի խորհրդային պետություն, եւ այդ ամեն ինչը 100 տարի առաջ ծրագրված են, եւ 100 տարի առաջվա պետական ծրագրված քաղաքականությունով Թուրքիան այսօր էլ առաջ է գնում, եւ ինչպես տեսնում եք, հաջողակ։ Որը պետք է լինի Հայաստանի քայլը։ Հայաստանի քայլը պետք է լինի այն, ինչ որ ես արդեն 20 տարի է ասում եմ, եւ նախկին վարչակարգերի ժամանակ էլ ես նույն բանը գրկնել եմ, սխալ եք անում Թուրքիայի հետ խաղաղության մասին խոսելով։ Այլ եթե Թուրքիայի հետ բադրազմի մասին խոսեք եւ ուժի դիրքից խոսեք, կտեսնեք Թուրքիան է սկսելու խաղաղության մասին խոսելու։ Եթե դուք խաղաղության մասին խոսեք, Թուրքիան խոսելու է բադրազմի մասին։ Իսկ այդ ուժը արդյոք մենք ունենք։ Պայման չէ, այո, դա ամենակարևոր կետն է։ Պայման չէ, որ ուժ ունենաք, անգամ եթե ուժ չունենաք, դուք ուժի դիրքից պետք է խոսիք հոխորդակ։ Եթե դուք այդ դիրքից եք խոսում, Թուրքիան այն ժամանակ հասկանում է, եթե դուք ուժի դիրքից չխոսեք, փափուկ խոսեք, հարևանության մասին խոսեք, խաղաղության մասին խոսեք, Թուրքիան իր բնավորությունից ելնելով, ինչպես մարդիկ բնավորության գծեր ունեն, ազգություններն են եւ կառավարություններն են բնավորության գծեր ունեն, եւ դա պետք է լավ ճանաչել իհարկե, որ այսպես սխալների մեջ չեն լինի մարդ կամ պետությունը, եւ Թուրքիան այն պետությունն է, որ այդ դրանից միայն հասկանում, այդ լեզվից է հասկանում, եթե դուք ուժի դիրքից խոսեք, անգամ ուժ չունենալով, կարևոր չէ, այն ժամանակ հարկելու է Թուրքիան ձեզ, եւ այն ժամանակ ինքը փափկելու է եւ փորձելու է ձեզ մեղմացնի, թե լավ պատերազմը լավ բան չէ, արի խաղաղություն անենք ասելու է։ Եթե դուք ասեք պատերազմը լավ բան չէ, արի խաղաղություն անենք, Թուրքիան միշտ ասելու է, ոչ, ես քեզ այդ խաղաղություն չեմ կարող անեմ, քանի որ դու իմ այս պայմանները չես կատարել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հարգելի հեռուստատեսողներ, զրուցում էի թուրքագետ Տիրան Լյոկմագյոզյանի հետ։ Դուք դիտում էիք գլխավոր թեման, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեզ առայժմ։